Հմտությունները փոխում են երիտասարդների կյանքն ամբողջ աշխարհում։ Դրանք բարձրացնում են անձի ինքնագնահատականը և բացահայտում են նրա ներուժը։ Հմտությունները ստեղծում են հնարավորություններ և համախմբում համայնքները։ Դրանք տնտեսական առաջընթացի հենքն են և մեր աշխարհի հիմնակարերը։ Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության և սոցիալական գործընկերների համատեղ որոշմամբ 2012 թվականից Հայաստանի Հանրապետությունը դարձել է աշխարհի հմտություններ World Skills International միջազգային կազմակերպության անդամ։ Այս կազմակերպությունում Հայաստանը ներկայացնում է մասնագիտական կրթության և ուսուցման զարգացման ազգային կենտրոնը։ Այս կազմակերպությունը շահույթ չհետապնդող, քաղաքական չեզոքություն պահպանող կառույց է, և ներկայումս աշխարհում միակն է, որ ներգրավում է այն բոլոր կազմակերպություններին, գործակալություններին կամ մարմիններին, որոնց հիմնական գործունեությունն ուղղված է նախնական և միջին մասնագիտական կրթության, ուսուցման կազմակերպմանն ու զարգացմանը իրենց երկրներում կամ տարածաշրջաններում։ Աշխարհի հմտություններ World Skills International միջազգային կազմակերպության նպատակն ու առաքելությունն է. Բարելավել աշխարհը հմտությունների միջոցով, աջակցել և աշխարհին ներկայացնել հմուտ մասնագետներին, ցույց տալով, թե որքան կարևոր են հմտությունները տնտեսական աճի և անձնական հաջողությունների համար։ Աշխարհի հմտություններ կազմակերպությունը և դրա անդամ երկրներն օգնում են այն երիտասարդներին, ովքեր ցանկանում են փոխել իրենց կյանքը և իրենց համայնքների ու հասարակության ճակատագրերը։ World Skills ոգեշնչում է։ Ոգեշնչում է երիտասարդներին զարգացնել հմտությունները և ձգտել գերազանցության մրցույթների և առաջխաղացման միջոցով։ Հմտությունների մրցույթները հնարավորություն են տալիս գնահատել վարպետությունը, պատվել հաղթողներին և 100 հազարավոր երիտասարդների խրախուսել, իրենց ձգտումներն իրականացնել մասնագիտության միջոցով։ Շատ երկրներ, այդում զարգացած եվրոպական երկրներ, իրենց քաղաքականության մեջ տնտեսության զարգացման հեռանկարներում դիտարկում են այս որակավորման մարդկանց։ Այստեղից էլ հենց առաջացել է այս համաշխարհային հմտություններ կազմակերպության հիմնական գաղափարախոսությունը, որ երիտասարդները իրենց հմտություններով կարող են կառուցել ապագա, կարող են օգնել ցանկացած երկրի դուրս գալ տնտեսական ճգնաժամից և տեսնել իրենց հեռանկարը ապագայում։ World Skills զարգացնում է։ Մրցույթները World Skills կոնֆերանսի հետ մեկտեղ ամբողջ աշխարհում մասնագիտական հմտությունների խթանման հիմնական միջոցներն են։ Զարգացնում է հմտություններ ուսուցման համաշխարհային չափորոշիչների, համեմատական վերլուծության համակարգերի և գործունեության ոլորտների մասնակցության ընդլայնման միջոցով։ Կազմակերպության անդամ երկրներն օգնում են երիտասարդներին ձեռք բերել ուսուցման հնարավորություններ և գտնել նոր աշխատատեղեր։ World Skills չափորոշիչների ճշգրտումն առաջնակարգ գործիքներից մեկն է, որը տրամադրվում է ուսուցման համակարգեր զարգացնելու համար։ Մենք արդեն կանգնած ենք տնտեսական հեղաշրջման առաջ ու նոր զարգացումներ են բարձր տեխնոլոգիաներում ու IT-ներում։ Կրկին անգամ ընդգծվել է միջին մասնագիտական կրթության կարևորությունը։ Ճիշտ համակարգված տնտեսության համար միջին մասնագիտական կրթական հաստատությունների դերը պարզապես անփոխարինելի է։ World Skills ազդում է։ Համագործակցության և հետազոտությունների միջոցով ազդում է արդյունաբերության, ազգային կառավարությունների և դասավանդողների վրա, ստեղծելով հմտությունների գլոբալ հարթակ բոլորի համար։ World Skills կազմակերպությունը հմտությունների համաշխարհային կենտրոնն է։ Այս կազմակերպությունը համախմբում և ազդում է մանկավարժների, արդյունաբերության, ազգային կառավարությունների և միջազգային կազմակերպությունների վրա։ Խթանում է կարևոր հետազոտությունների կազմակերպմանը և ապահովում աշխարհի լավագույն ուղենիշը մասնագիտական կրթության և ուսուցման համակարգերի համար։ World Skills միջազգային մրցույթը շատ կարևոր միջոցառում է և իզուր չէ, որ արդեն 40 տարի է համարյա բոլոր երկրները մասնակցում են։ Ես անձամբ որպես գործատու շատ ուրախ եմ, որ մենք արդեն մի քանի տարի է մասնակցություն ունենք այդ միջոցառմանը, այն մակարդակը, որը տրվում է այդ մրցույթին, ինքը միացնում է բոլոր երկրները, այսինքն նշանակություն չունի մասնակիցը որ երկրից է, եթե ինքը համապատասխանում է այդ չափորոշիչներին, ուրեմն ինքը կարող է աշխատել տվյալ երկրում, այսինքն ուզած երկրում և ոչ միայն։
Աշխարհի հմտություններ կազմակերպության այժմ արդեն անդամակցում է 84 երկիր, ընդգրկելով աշխարհի բնակչության 2/3-ը։ Կազմակերպության մշտական գլոբալ գործընկերներն ու հովանավորներն են համաշխարհային հռչակ վայելող Samsung-ը, Stanley Black & Decker-ը, Autodesk-ը, Festo-ն, Siemens-ը, 3M և մի շարք այլ կազմակերպություններ։ Հայաստանի ազգային թիմերը միջազգային մրցույթների մասնակցել են WorldSkills 2013 Leipzig, խոհարարություն, ոսկերչություն, նորաձևության տեխնոլոգիա հմտությունների մրցույթներին։ 2009 թվականին արդեն գիտակցաբար ընդունվեցի քոլեջ հագուստի մոդելավորում եւ տեխնոլոգիա մասնագիտությամբ եւ մեծ սիրով այդ 4 տարիների ընթացքում սովորել եմ քոլեջում։ 2013 թվականին գնացի Գերմանիա Հայաստանը ներկայացնելու WorldSkills մրցույթում։ Հայաստան վերադառնալուց հետո ինձ համար բավականաչափ շատ բաներ փոխվեցին, որովհետև ես արդեն կոպիտ ասած այլևս այն չէի, ինչ գնալուց առաջ ես այնքան բան էի տեսել այնտեղ, այնքան փորձ էի ձեռք բերել, որ ափսոս կլիներ այդ ամենը ուղղակի թողնել եւ անցնել առաջ կյանքի մյուս էտապին։ Վստահ էի, որ ես պետք է իմ աշխատանքը ստեղծեմ և գտնեմ նորաձևության ոլորտում։ Եվ շատ ուրախ եմ, որ 3 տարի առաջ արդեն հիմնադրեցի իմ նորաձևության սրահը։ Դե իհարկե խոհարարություն ընտրում են մարդիկ, ովքեր որ սիրում են համեղ ուտել և իհարկե համեղ պատրաստել։ Մրցույթի մասին իրականում իմացել եմ բորդով, հա, պլակատով, որը որ փակցված էր մեր քոլեջի պատին։ Իրական ես վստահ էի, որ ես պետք է հաղթեմ ու ես գնալու եմ մրցույթի։ Փառք Աստծո հենց այդպես էլ եղավ։ Ճանապարհը ավելի կարևոր է, քան նպատակը։ Մրցույթից հետո դուք արդեն երկու տարբեր մասնագետներ եք։ WorldSkills-ից վերադառնալուց հետո արդեն անցել է մոտավորապես 7 տարի եւ այս ընթացքում բազմաթիվ փորձ կուտակելով հիմա արդեն բավականին հետաքրքիր առօրյա ունեմ որպես մասնագետ, տարբեր միջոցառումներով ենք զբաղվում, բիզնեսի հետ էլ շատ լավ համագործակցում ենք, փորձում եմ օգտակար լինեմ, ունենք նաեւ արդեն պլաններ մեր մյուս տարվա մասնակցին նախապատրաստելու համար Շանհայի WorldSkills-ի, որին որ ես շատ sense պոզիտիվ ու լավ դրամադրված եմ իմ փորձը ու այդ ամեն ինչը ճիշտ ու գրագետ փոխանցելու համար։ Երկոզեր 13 թվականին էր, երբ որ մենք առաջին անգամ մեկնեցինք Leipzig, Գերմանիայում մասնակցեցինք միջազգային մրցույթի։ 65 երկիր էր մասնակցում մրցմանը, եվրոպական զարգացած երկրներ, լուրջ ինդուստրիա ունեցող երկրներ, մեր բոլոր մասնակիցները շատ լավ հանդես եկան, մենք չեղանք վերջին տեղերում, որ արդեն հաղթանակ էր, որտեվ այդ պարզապես հնարավոր չի գնալ ու բոլոր 4 օրվա մոդուլներն էլ կարողանալ կատարել ու գնահատվել, ոչ վատ։ WorldSkills 2015 Սաո Պաուլո ՏՏ ցանցային համակարգերի կառավարում, մեխատրոնիկա եւ ոսկերչություն հմտությունների մրցույթներին։ Մասնակցություն աշխարհի հմտություններ, որ մեխատրոնիկա մասնագիտության բնագավառում կատարվում է մի քանի փուլով։ Ընտրվում են հիմնականում բարձր կուրսերի ուսանողներ, որոնք իրենց գործնեության մեջ կուրսային աշխատանքների կատարման կամ ինքնուրույն նախագծերի կատարման մեջ դրսևորել են հմտություններ,
իմացություն, ինչպես նաև ունեն գիտելիքներ տվյալ բնագավառում։ Մեխատրոնիկա մասնագիտությունը այն ներկայացնում է ժամանակակից տեղեկատվական ոլորտը, ժամանակակից արքաշինությունը, ինչպես նաև ժամանակակից զարգացման տենդենցները։ Հայրիկը ունի ինժեներական կրթություն ու միշտ մանկուց սեր ա եղել ինժեներության հանդեպ, դրա համար երբ որ եկավ մասնագիտությունը ընտրելու ժամանակը, ընտրեցի հենց մեխատրոնիկան և ինֆորմատիկայի պետական քոլեջը, որովհետև ինժեներ մեխատրոնիկա մասնագիտության մեջ և կա ինժեներությունը, և կա ծրագրավորումը, և մի քանի մասնագիտությունների համախումբ այնքը, ու մեծ հետաքրքրություն ունեի։ Քոլեջում իմացել եմ WorldSkills մրցույթի մասին, մասնակցել եմ քոլեջի մակարդակով, որտեղ զբաղեցրել եմ առաջին տեղը, այնուհետև մրցույթն անցկացվել է Հայաստանի մակարդակով, որտեղ նույնպես բարեհաջող անցա մյուս փուլ, և արդեն մյուս փուլը տեղի ունեցավ Բրազիլիայի Սան Պաուլո քաղաքում։ Ապագայում ցանկանում եմ ավելի խորացնել գիտելիքներս, ավելի մասնագիտանալ մասնագիտությանս մեջ և ավելի նոր գիտելիքներ ստանալ։ WorldSkills 2019 Կազան, փոխարարություն, ոսկերչություն, նորաձևության տեխնոլոգիա հմտությունների մրցույթներին։ Բացի հիմնական մրցույթներից մասնակցություն է ունեցել WorldSkills Juniors 14-ից 16 տարեկանների մրցույթին, պոլիմեխանիկա և ավտոմատացում, ռոբոտային համակարգերի ինտեգրում մրցույթներին։ Մասնագիտության ընտրության մեջ միանգամից չեմ կողմնորոշվել, քանի որ փոքրուց զբաղվել եմ նկարչությամբ, շատ եմ սիրել նկարչությունը և չեմ մտածել հագուստի առումով, բայց երբ եկավ ժամանակը, որ պետք է ընտրություն կատարեի, որպես ընտրեի մասնագիտություն, որոշեցի փորձեմ հագուստի մոդելավորման ուղղությունը և ընդունվեցի Երևանի թեթևարդյունաբերության պետական քոլեջի հագուստի մոդելավորում և նախագծում բաժինը։ Մրցույթի ժամանակ ես արժանացա երկրի լավագույն ներկայացուցիչ կոչմանը։ WorldSkills մրցույթը ինձ տվեց ինքնավստահություն հետագայում իմ սեփական բիզնեսը հիմնելու համար։ Մեր երեխաները շատ ընդունակ են։ Մերոնք մի քիչ ավելի ճկուն ուղեղ ունեն, թե ոնց, այսինքն նույնիսկ այն առաջադրանքները, որոնց իրենք պատրաստ չէին, եւ Արփինեն, եւ Վիկտորիան, իրենք շատ արագ կողմնորոշվելով կարողացան այն մակարդակը տան, որը պահանջվում էր։ Վիկտորիան արդեն 3 մրցույթի է մասնակցել, առաջի տեղը ինքն է գրավել և հիմա արդեն հաստատված էսկիզներով մենք պետք է հագուստ կարենք հայկական ավիաուղևորների համար։ 2017 թվականին Աստանայում Հայաստանի, Ռուսաստանի, Ղազախստանի և Բելոռուսի միջև ստորագրվել է համագործակցության համաձայնագիր և հռչակագիր WorldSkills Եվրասիա մակրոտարածաշրջանային միություն ստեղծելու վերաբերյալ։ Հիմնական նպատակն է ՄԿՈ մասնագիտական կրթության և ուսուցման ոլորտում համագործակցության ծրագրերի մշակում, WorldSkills Եվրասիա ցանցային գործընկերության ընդլայնում, համատեղ ջանքերի ներդրում Եվրասիական տնտեսական միության, միջկառավարական մարմինների և կազմակերպությունների գործունեությանը, միջազգային կառույցներում միասնական հետաքրքրությունների համատեղում, Եվրասիական տարածաշրջանի պետությունների զարգացում, այդ թվում և Շանհայի կազմակերպության հետ համագործակցություն։
2019 թվականին Հայաստանը դարձել է շահույթ հետապնդող ասոցիացիայի World Skills Asia կազմակերպության անդամ, Արաբական Միացյալ Էմիրությունների նախաձեռնությամբ եւ անմիջական աջակցությամբ։ Այս բոլոր կազմակերպություններում Հայաստանը ներկայացնում է մասնագիտական կրթության եւ ուսուցման զարգացման ազգային կենտրոնը։ Աշխարհի հմտությունների մասնակցությունը նաեւ շատ կարեւոր է մեզ համար, նախնական իմիջի մասնագիտական կրթության հետագա զարգացման, նոր համաշխարհային չափանիշներին համապատասխան կրթություն կազմակերպելու առումով, որովհետև մեր մասնակցության արդյունքում մենք փորձում ենք վերանայել նաև մեր պետական կրթական չափորոշիչները, փորձելով այն ներդաշնակեցնել միջազգային չափանիշներին։ Այսինքն, փորձում ենք համահունչ գնալ աշխարհում ընթացող բոլոր գործընթացներին համապատասխան։ Մեր երկիրը պետք է բոլոր հնարավոր միջոցներն օգտագործի եւս մեկ անգամ պատմելու աշխարհին, կիսվելու, որ մենք կանք եւ մրցունակ ենք եւ շատ դեպքերում նույնիսկ աչքի ենք ընկնում մեր յուրահատկություններով։ Հայաստանի անդամակցությունը նշված միջազգային կազմակերպությունների եւ մեր երկրի երիտասարդների մասնակցությունը հմտությունների մրցույթներին հնարավորություն է տալիս ներկայանալ միջազգային գործարար միջավայրում, իրազեկ լինել համաշխարհային աշխատաշուկայում ընթացող փոփոխություններին, զարգացման հեռանկարներին եւ նպաստել տարբեր երկրների հետ փոխշահավետ համագործակցության իրականացմանը։